Սա ազատին տրված շնորհակալագիրը պաշտպանության նախարարությունից նոր էր մտել ծառայության մեջ իր զինվորական, իր բարոյական կարգապահարքի համար։ Տիկին Սիլվան հպարտությամբ, բայց սրտի մեծ կսկիծով ներկայացնում է որդու Ազատ Սահակյանի շնորհակալագրերը, պատվոգրերն ու շքանշանները։ Ազատը Երևանից էր դպրոցում աչքի էր ընկել խոհեմությամբ ու զսպվածությամբ, ֆուտբոլի մոլի երկրպագու էր։ Բարսելոնա, Ռեալ, այդ որ գնում էր, միշտ դրա մեջ էր, շատ էր սիրում, մանավանդ այդ խաղերը շատ էր սիրում, նայել, խաղալ էլ էր սիրում։ Ազատը հետաքրքրված էր նաև խոհարարությամբ, հաճախում էր դասընթացների։ Օլմայի փառատոներ նորից հաղթանակ էին ունեցել, շնորհակալագիր էր տրվել Ազատին, սև բլինչիկներ էր սովորել եւ ասեց ամեն ինչ պիտի անեմ, որ դա ստացվի, եւ ստացվեց։ Բավականին երազանքներ, նպատակներ ուներ իր ուրեմն խոհարարության գծով իր ուսուցչի հետ, ում շատ սիրում էր։ Սակայն երիտասարդ տղան այդքանով չէր բավարարվել։ Նա էության պրպտող եւ գտնող էր, նորանոր նպատակներ իր առջև դնող, մարտահրավերների դիմագրավող եւ արգելքներ հաղթահարող։ Մի օր եկավ, ասաց, գիտես, ման որոշել եմ հոգեբան դառնամ, արդեն ուսումնական տարին պետքա սկսվի։ Բայց ասեցինք, Ազատ ջան, բա ժամանակ չի մնացել, որ դու պարապես, մի խոսքով, ասաց, ոչինչ, ես կհասցնեմ։ Ու պատկերացրեք, կարճ ժամանակում, շատ կարճ, մենք դասախոսներ ենք փորձել գտնել լավ մասնագետներ, եւ Ազատը կարճ ժամանակ պարապելուց հետո ընդունվեց հոգեբանություն, մանկավարժական համալսարանի հոգեբանություն բաժինը։ Շատ էր ուրախացել, որ ընդունվել էր, շատ-շատ։ Սակայն Ազատը չհասցրեց հաճախել դասերի, հուլիսի 30-ին զորակոչվեց հայկական բանակ։ Ընտանիքի անդամներն ու ընկերները պատմում են, որ սիրով էր ծառայում, մշտապես արժանանում հրամանատարների գովասանքին, բարեխիղճ եւ կարգապահ ծառայության համար։ Սկզբում միանգամից մեկնեց Արցախ, մի քանի ամիս հետո իրեն Արցախից ուղարկեցին հոկտեմբերյան, որպիսի ինքը արդեն ուսման առումով սերժանտ, հա, այդտեղ սովորի, եւ 6 ամիս սովորելուց հետո այդ դասապատրաստումից հետո Ազատը, եւ ասեմ, այդտեղ էլ դասերը, քննությունները շատ լավ էր հանձնել, զանգում ասում էր, որ լավ քննություն եմ տվել։ Եվ 6 ամսյա դասընթացներից հետո արդեն սերժանտ Սահակյանը վերադառնում է Արցախ ծառայությունը շարունակելու։ Ինքը սիրում էր Արցախը, ու ասում էր, ես պիտի այնտեղ ծառայեմ։ Մի դեռ չգիտենք, որ այնտեղ պիտի ինքնի, ասում էր, ես պետք է Ղարաբաղում ծառայեմ։ Ծառայում էր պատվով եւ խանդավառությամբ, երբեւե չէր տրտնջում զինվորական առօրյայի դժվարություններից եւ խնդիրներից։ Ինքը երբեք չի դժգոհել, երբեք չի բողոքել, երբեք։ Երբեք չի ասել, այս ինչ պակասությունը կա, այս ինչ խնդիրը կա, բացարձակ, միշտ գոհ, միշտ գոհացող, որ ասում ենք, ինչի կարիք ունես Ազատ, ամեն ինչ տոչնի է, դա իրա բառն էր։ Ինքը տենց օրինակել էր, ինքը չէր սիրում, որ հանգարց, որ ասում է, իրա վրա բան կար, խոսակցություն, ինքը ամեն ինչ պետք է աներ իրա ասած տոչնին։ Մշտապես սիրում էր կրթվել ու կատարելագործվել, պատմում են մտերիմները, իսկ ժամանակը երբեք զուր չէր վատնում։ Գրքեր էինք ուղարկել, գրքեր էր սիրում։ Տենց ահագին գրքեր էինք ուղարկել, տենց էլ այդ գրքերը չեկավ, մնաց պոստերում, հետը միշտ ման էր տալի, որ պարապ ժամանակ բան էր անում, կարդում էր, չէր սիրում պարապ մնար։ Բարի, կամեցող, կարեկցող, աստվածապաշտ, մեծ հավատքի տեր էր, տենց միշտ պայծառ մարդ էլ եղել, լուսավոր։ Այսպես են ընկերները բնութագրում Ազատին՝ յուրօրինակ, կատակասեր, միշտ օգնության ձեռք մեկնող։ Մեր ընկերների միջից ամենայուրահատուկներ ու ամենաշատը, որպես իրան մենք խորհրդատու, որպես ամեն ձև վստահել ենք իրան, միշտ ինքը կարացել է մեզ օգնի, միշտ մեր կողքն է եղել, ինքը շատ-շատ լավ ընկեր էր։ Ազատը լավ ընկեր էր, որի հետ դժվար պահերին հենց իր հետ էր կոնկրետ լինում, որ կիսվես, խորհուրդները տարբերվում էր, կոպիտ ասած մեր ընկերության մեջի այդ ժամանակահատվածի ամենամեծ ու հասուն մտածող մարդն էր, նրա խորհուրդներով միջև որս էլ կյանքի դժվարությունները հեշտ ենք հաղթահարում։ Սերժանտ Սահակյանը 1 տարի 3 ամիս ծառայության մեջ էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։
սեպտեմբերի 27-ի Իրիկունը զանգեց։ Ինքը ասաց, հա, կռիվ է սկսել, բայց նորմալ է, նորմալ է, մեր մոտ նորմալ է։ Ազատն անձամբ ոչինչ չէր պատմում ընտանիքի անդամներին, միայն պատերազմից հետո և միայն Ազատի մարտական ընկերներից են իմանում, թե իրենց որդին ինչ մարտերի է մասնակցել և ինչ հերոսական պայքար մղել հանուն հայրենիքի պաշտպանության։ Հենց առաջին օրվանից Ազատը նռնական ետային դասակով պաշտպանության է անցնում մի շարք շրջաններում, ջրականում փայլուն կատարում իր առջև դրված բոլոր մարտական խնդիրները, որից հետո մասնակցում մի շարք ռազմավարական կարևորության դիրքերում ծավալվող ծանր մարտերին և նորից աչքի ընկնում քաջությամբ։ Ամսի 4-ն էր երևի կամ 3-ն էր, որ խոսացինք, ասեց բանը, աղոթեք, բանը լարված է շատ ուժեղ, վերջը մեկը մի քիչ հետո գրեց, շարունակեք աղոթել, ջարդները տալիս ենք լավ։ Եվ իսկապես Սերժան Սահակյանն ու իր մարտական ընկերները ծանր մարտեր են մղում։ Այս անգամ արդեն մարտուն ու մատույցներում դիմագրավում թշնամու մեծածավալ ուժերի հարցակումները եւ կանխում թշնամու ներխուժումը քաղաք։ Եւ նույնիսկ այս ծանր ու թեժ օրերին Ազատն իր հումորն ու լավատեսությունը չեր կորցնում։ Պատերազմի այն ամենաթեժ օրերին, որ խոսում ենք հետը, որ մենք այստեղ չգիտեմ արդեն ինչ վիճակի մեջ ենք, ինքը մեզ հումորներով փորձում էր դուրս անել այդ վիճակից։ Իր ընկերը զանգեց, հիմա կա ընկերը եկելը։ Զանգեց, ասեց Ազատը բանը, ասեց քնում եմ, չեմ կարա խոսեմ։ Դե այդ իրիկվա ժամին ու տենց բան են ասում, այդ իրա ոչը չէր, չհասկացանք։ Գինես ասես, չէ, սի մի բան են չի, զանգեց է տղուն, ասես, չէ, ուզում եմ անպայման խոսամ։ Ասես, լավ, հեսա գնամ, զարթնացնեմ, կզանգենք ձեզ։ Մեկը զանգեց, ասում է տղա ջան, ով ա, ասում է Սինգապուրն ա, մեկը գինես տենց խառնված, ասում է Սինգապուր ջան, խնդրում եմ էլի, ուղարկի մի հատ անպայման խոսանք, հիմա ես արդեն ձենը լսեցի, հիմա հո չեմ խնդում։ Ասում Ազատն է, ի՞նչ ես Սինգապուր անուն կա, որ դու հիմա Սինգապուր ես, հիմա հո չենք ծիծաղում, վերջը, համ լարված, համ ծիծաղում, վերջը, սենց, ինքն էլ ընդ է ուշ կգնացել է։ Ազատը հնարավոր յուրաքանչյուր առիթն օգտագործում էր ընտանիքի անդամների հետ մի քանի վայրկյան զրուցելու համար, թեև այդ առիթները հազվադեպ էին, բայց միշտ հումորով ու քաջալերանքով լի, վերջին առիթը նոյեմբերի 6-ին էր։ Նենց պահի զանգեց, նենց տեղում ենք, որ իր հարազատ, իր մոտիկները, վերջը շատերը տեղ էին, ոնց որ բոլորի հետ խոսած, բարձրախոս միացրեցինք, բոլորիս հետ խոսած, հետո մամայի հետ իրը, որ վերջում խոսում էր, ասեց, աղոթեք վաղը դրական բան է լինելու։ Սակայն դրական ոչինչ չեղավ։ Ուղիղ 42 օր աննահանջ պայքար մղելուց հետո Սերժան Սահակյանն ընկավ իսկական հերոսի մահով, միջև վերջին շունչը մարտնչելով թշնամու դեմ։ Որ մինչև վերջ ինքը կկռվի, սպասելի էր, բայց ոչ մեկս ոչ հավատում էինք, ոչ էլ սպասում էինք, որ տենց բան կլինի, բայց միշտ ինքը հայրենասեր է եղել, տենց ծառայության գնացել է պատրաստական։ Այս պահին իրա պակասը շատ-շատ ենք զգում, բայց իրա արած հերոսությունից մենք ավել ենք ոգեշնչվում, որ կարողանանք շարունակենք ապրենք առանց իրա ու իրա կիսա թողած ինչ-որ գործերը, շարունակենք հասնենք ավարտին։ Ազատ Սահակյանը հայրենիքի պաշտպանության գործում բացառիկ քաջության և արիության համար պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով և մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Ազատի ու իր նման բազմաթիվ երիտասարդ տղաների գործած ծխրագործություններով պետք է կրթվեն մեր գալիք սերունդները, ասում են Ազատի մտերիմները։ Սա Ազատի գիրքն է նվիրում 20-ամյակին, վերնագիրը նվիրում, գիրքը նաև նվիրված է 44 օր պատերազմում հերոսացած բոլոր տղաներին։ Ազատի հետ միասին այս գիրքը նվիրվել է նաև այդ տղաներին։ Գրքում Ազատի ընկերների, ուրեմն հուշերն են իր հետ կապված։ Գիրքը ընդհանուր հոգևոր արժեքներով է լեցված և գրքի նպատակը, որ հոգևոր արժեքներ փոխանցվի մնացած սերնդին։ Զարուհի Ռշտունի, Սիփան Գյուլումյան, Զինուշ։